Scoate Marti, 4 aste. Artaka Parke Waterman, arutyun ne. Տեղի ունենում հիմա եւ Վալխա Սամոյանին ենք մենք տեստում. 77 կիլոգրամ քաշային կարգում Համոյանը երկրորդ տարին անընդմեջ շրջակում է Եվրոպայի չեմպիոնն ապացուցում է որ այս քաշային կարգում Եվրոպայում առնվազն հավասարը չունի. Բայց որքան ծանր տրվեց նրան Ոտե Մարտը, որքան ծանր աշխատեց Սամոյանը, որքան բարդ հաղթանակի հասավ. Երկրորդ մրցափուլում, երբ մրցակցին պարտեր իջեցին, վերևից էր աշխատում Համոյանը, թույլ էր բռնվածքը, այսպես չկարողացավ պինդ բռնել եւ բաց թողեց թված այդ պահին, որ Տորցրեց հնարավորությունը Համոյանը, բայց ինքը հավատում էր մինչև վերջ եւ հենց դրա շնորհիվ վերջին հնարքը կատարեց 10 վայրկյան առաջ Ոտե Մարտի ավարտից. Լևայ Զոլտան, Հունգարիա. Յունուս Բաշար. Բրոնզե մեդալակիշ Յունուս Էմրե Բաշար, բրոնզե մեդալակիշ Ran hahtele, Valcha Samoyan-a 3. Silver medalist representing Serbia. Հարցաթե մեդալը Վիկտոր Նեմեշինն է, Սերբիա. Եվ եւս մեկ անգամ ասեմ, Վալխա Սամոյանը, մազապուրց լինելով Սերբի յաթաղանից, ամենավերջում 4 միավորանոց հնարք կատարեց եւ հաղթեց Վալխա Սամոյանը երկրորդ տարին անընդմեջ շրջակվելով Եվրոպայի չեմպիոն։ Աշխարհի չեմպիոնը այս պահին Եվրոպայի կրկնակի չեմպիոն է։ 2021-ին Արցախի մեդալակիր դարձավ, 2022-ին ոսկե, 2023-ին ոսկե։ Եվս մեկ ոսկե մեդալ ունի հավաքածուն Համոյանը եւ հիմա Վալխասի պատվին ուժեղ ուղիշի պատվին կնչի Հայաստանի Հանրապետության։ Պետական օրներգը այս օրերի ընթացքում արդեն որերորդ անգամ եմ ասում, խնդրում եմ կանգնել ոտքի։ Շնորհակալություն Վալխաս այս երեկոն զարդարելու համար։ Ծանր տրվեց հաղթանակը, բայց հաղթանակի արժեքը դրանից մեծացավ, հաղթանակի որակը ավելի լավը դարձավ։ Հեշտ հաղթանակներ էլ է տոնել Վալխա Սամոյանը, բայց այս անգամ եւս մեկ անգամ տեսեք ոսկե հնարքը, ոսկե մեդալ արժեցավ այս հնարքը Վալխա Սամոյանի համար, իսկ Վիկտոր Նեմեշը ստիպված է հաշվի նստել Վալխասի հետ, ստիպված է հաշվի նստել այն իրականության հետ, որ մինչև վերջ պետք էր զգոնությունը պահել։ Չարեց Նեմեշը եւ պատժվեց, եւ հիմա տեղափոխվում է